Դե հիմի հո կրակը չընկանք, սրանց այս երկրի իշխանության կրակն ենք ընկել, որ ընկանք այսօրը։ Հիմա այս պարագայում էլ ձեր ձեռն է կրակն ընկել, որ էլի նույն ինչ որ նյութապաշտության կամ էլ ինչ որ այս ձևի բաների հետ կապված, անձնական, նորից եմ ասում, բարելավման կամ էլ ինչ որ բաների հետ կապված, էլի այս պարագայում դուք չեք գնում այդ խնդիրների լուծմանը, որը մեր արցախահայության, նորից եմ ասում, տեղահանված 150,000 ժողովրդի թե իրավունքի, թե Արցախի հիմնախնդրի, թե մնացած հարցերի շատ կարևոր սա բան է, հանգամանք է։ Ու բացի դրանից, ձեր ընկերները Բաքվի բանտում նստած են։ Այ իրենց ընկերները, ով իրենց բերանում լեզու է դրել, ով իրենց ջեբը փող ա գցել, ով իրենց պաշտոններն էլ բան արել, պաշտոններին տվել է։ Հիմի դուք այսօր եկել եք մի հատ իրավիճակում, որ գոնե եթե դուք չեք կարում, կամ այդ համարձակությունը չունեք, կամ մտավախություն ունեք, ես անձամբ այդ բաների հետ եմ կապում, որովհետև դե ես ուրիշ խնդիր չեմ տեսնում։ Հա, եթե դու խնդիրը դրա մեջ է, գոնե այդ հասարակության մեջ կան են հարյուրավոր տղերք, որոնք պատրաստ են այդ պատասխանատվությունը վերցնելու, այդ տղոց օգնեցեք։